Արդեն քանի անգամ է սեքս տեսենք, բայց ցեզ հետ են for production-ին տեղակ են։ 2020 թվականի ամառվա պանդեմիայի տեղ վիճակը ցարելու համար բերել ենք թազա վիդեո ձեր ամենասիրելի քաղաքեն։ Ու այսօր որոշել ենք մեզի հանդիպած պատմություններն ու իրավիճակները ներգրավենք ցույց տալով ճաղացի երիտասարդների խնդիրները ու նպատակները։ Գնացինք։ Ես Սևակն եմ, ծնված օրս Կաբրիմ Գեղը ու գեղացոնցս համար զբաղված եմ անլուրջ բաներով. Մեդիա, YouTube, վիդեո ինդուստրիա, ուսպես անլուրջ բաներ, էլի։ Դպրոցական վախտերը սկսեին ինտերնետեն հեռու մենը, լուրջ բանով զբաղվի։ Մեր օրը ստացա YouTube-ի արծաթե կոճակը ու մտածեցի, որ հիմա կփոխվի գեղացոնցս վերաբերմունքը, բայց ամեն ազդեցիկ շնորհավորանքս եղավ մեզ մարդ ես տարել ուր գործով զբաղվի։ Ու իմ աչքիս առաջ եկան այն խեղճ ու անլուրջ յութուբերները, որոնք որ յութուբի արծաթե կոճակ ստանալու ժամանակ ուրախություն են գուլան։ Փորձեցի մարդկանց հավեսի գցել ու սիոր ինտերնետով փող կաշխատի։ Հա, բայց այդ արծաթի կետերն ինչ կինդի ունենա, որ ծորիրոք արծաթե։ Հա, խրոստալի բաժակին զարկ, թե ճանգոց եկավ, ուրեմն արծաթ։ Ու ես էլ չսեմ իմ աչքին խրոստալ բաժակի ծերանգոցը ինձ ծերանգոցով փոխարինվավ։ Մենակ սյոր, շուտով ստանամ դի ավելի մեծ չափսերի բրիլյանտ։ Ու մինչ է ծանոթներս պանդրեն գտե բրիլյանտը ստուգելու ինչ թազացևեր կան, ես շարունակ եմ կսորվել, աշխատել ու ձերքի հետ է պանդրեմ գինձի համար լուրջ գործ։ Ինձի համար ձեր լուրջ գործի առաջարկները գերեք կոմենտում։Ես Նահապետն եմ։ Ինչ է գինձի ճանչեմ մեր ժողովուրդը։ Ա. Երկար մազերով ժամի աշխատող։ Բ. Հաշտիկ նկարող զայիվ տեղան։ Գ. Կամերան ջադեն կախած վերտալյոտ թարցնող եւ վերջապես Դ. Սաղ պատասխաններն ա ճիշտ են։ Մեծ հաշվարկով համաձայն եմ սաղ տարբերակներն ա ճիշտեին հետ։ Դ. Հա, եկեղեցում դեպիր եմ։ Կսպահվիմ հաշտիկներ ու միջոցառումներ նկարելով։ Անձեն աչքով կերևան որ մազերը սերգարեն ու ամպես կերած խեմած ելած թափազա չեն։ Ու ինչը խասկացակ իմ գործս այս քաղաքի մեջ գործ չէ։ Զիզի բիզի բան է։ Ու այս օրեկվան դորով ընդանիք չես գնապայես։ Ու եկավ մեր ժամանակը, որ իմ գործս պետք եկավ մեր ժողովրդին։ Ու եկավ իմ աստրային ժամը։ Տունը նստած թարխունի լիմոնադ կխմեի, մեմա զանգի կա։ Բարև մարդ ջան, վերտալով թարցնողը դու ես։ Արդեն սովոր եմ որ դրոնով նկարելու համար կսեմ։ Հա, ես եմ։ Մարդ ջան, շտապ գործ եմ գա, վերտալով նախադու ես։ Տեղը դասա հանետի։ Նախադու նախադու էր, բայց այդ իսկ հալու առաջարկը քիչն վախեցուց փորձառու լյոտ ճիգիս։ Դե մի մեզ մարդ էր, խոչեդի չասեի։ Այդ իսկ եկավ թեզը ժամանակակից փայլուն տրակտորով վերտալյոթս բարձինք ու քենացինք։ Պարզվիգ է, մարդուն ոչխարներն են կորել, ու դրոնով ոչխար փնտրել ամենահնարամիտ տարբերակն էր։ Ինչ կկարծեք, գետանք ոչխարները։ Կոմենտներում մեջ գրեք ձեր կարծիքը։ Ես Արթուրն եմ։ Լիքը նախասիրություններ ունեմ, լիքը ծրագեր ունեմ պլանավորած ու հավատացեք ամեն ինչ քո ստացվել է։ Քիչ եմ գալու խսկովեցի, բայց օրինակ եմ քերը։ Ես ուսանող եմ ու լիքը ծրագեր եմ մասնակցել ու հաղթել, համիկ աշխատել եմ ամերիկյան կայքի հետ։ Առաջին աշխատավարձը ստացել եմ ինչ 10 տարեկան լրանարս։ Մեմ արդյոմար սաղյանք ապրել է պարտկերի մեջ ու ասպասել որ պերկը հասնե, որ պերկը ծախե ու պարտկերը փակե, ինձի գսեգը։ Երբ տիխել ավակես ու պետքական գործով ես զբաղվիս։ Բայց ես նաբադակներս հետ հաշի գնեստեմ ես կերբով։ Մեմ արդյոմ վերնորս ամեն օր լադարյակը շահե իրեն հարևանը աստուն հետ կերվի գեմ պատճարը, որ դու ինչ ասպատես, որ իմ հարևանս ամեն օր լադարյակը շահեմ ես հետ չեմ շահե։ Ես մարդնոր գաստուն հետ շատ կերի վենը աստուն Այո, ամբետք, եթե հեշ լադարյա չես կանի, ինչ կուզես շահել։ Ու եթե տունը կուզես շահածալիս, կոմենտներում էշ կարը, բացի լադարյա կանելեն էլ ինչ կարելի է ենել։ Ես Կարենն եմ, ու ինձ հետաքրքիր ամեն ինչ, ինչ կապված է կամպտրի ու տեխնիկաների հետ։ Ես այն տեղան եմ, որ ամեն անգամ հարևաններիս կամպտրներում Skype-ի կամերան միացել են, դեպի ինձ հերոսացել են ու զարմացել, թե այս տեղն ուրից կան խելք։ Ես եմ մարդ եմ, ու միշտ դիմել են ծայթեր կամ ինչ-որ բաներ ջարդելու համար։ Դո սայթեգը ջարդեմ, փեդեգը ջարդեմ ձեմերվա համար, պրոստ ձերազնականով իմ գալող սմիկ ջարդեմ։
Ազնագանացի եշեցի։ Ես եմ մարդն եմ, որ ինձ շատ է տեսել են դրոնով նեգարհաման վախտ ու դիմել այսպես հարցով. Վերնոր միլիոնալի խրոզան է դե երկրորդ ռոմանտիկ ֆանտազիան է։ Աղբերս, ընկերուս, պիտի նայվեր մեմ առակենանք դրոնիտ կեցենք տոր իրենց է երթանք էլի։ Ես պրոստ գուզայի սել, որ դրոնը ոչ լավ է, թե ոչ է բեռնադար մեքենա։ Տեսնի մեզ մարդը բենզինի արագա արդեն կել է։ Ինչ սեի։ Ինչ տարանք կամ չտարանք ծանոթի սենգերում նևերը, քո տարբերակ գերե կոմենտում։ Այսօր քիչ թե շատ ծանոթացաք մեզի ու մեր շրջապատի հետ։ Ավելցնենք, որ մեր դրոնի շոֆերալի լեչի նշանակի, որ կարիք հաղել չգիտնանք չի։ Ու բացի մեր սիրած շատերի համար անլուժ գործեմ ենք, լավ եք եղի տեղ ենք ու վարդ ծանցենակ գելող ենք։ Հա, եթե հերգի գործ ունիք, ծեն հանեցեք, հերգա գենինք։ Մեզ են ինչ վիդյոր կես պասես գերե կոմենտում, կարող եմ մեկ էլ վիդյոն կենց կուզածը դեղնի։ Այսօրվա համար այսքանը, լավ մի անցեք, թեզով կանդվինք։